տեխնիկական ավելացումը եւ բարեփոխումները մեր նպատակադրումը անցնել պրոֆեսիոնալ բանակի որևէ ձևով չեն հակասում խաղաղության այն օրակարգին, որը որդեգրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը. Բանակը պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, որը պետք է կայանա եւ մենք խնդիր ունենք բարձր ստանդարտների բանակ ստեղծել, ունենալ, մյուս կողմից դա որը կերպ չի հակասում խաղաղության օրակարգին։ Եվ Հայաստանի Հանրապետությունը հռչակված խաղաղության օրակարգը հետևողականորեն առաջ է մղելու եւ հաշվի առնելով նաեւ հասկանալիորեն մեծ հետաքրությունը, ես ուզում եմ անդրադառնալ նաեւ նախորդ օրը Սոչիում տեղի ունեցած Եռակոպ հանդիպմանը Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդության, ավելի ճիշտ իմ եւ Ադրբեջանի նախագահի հանդիպմանը, արդյոք այդ հանդիպման արդյունքում կարող եմ արձանագրել, որ քայլ արվեց խաղաղության օրակարգի իրականացման ուղղությամբ։ Ես կարող եմ ասել այո միանշանակ, եւ դա շատ օգտակար եւ կարեւոր հանդիպում էր։ Իհարկե հանդիպումը ունեցել է եւ հրապարակային մաս, եւ դրմփակ մաս, եւ շատ կարեւոր հարցեր են հնչել, եւ կարեւոր է նաեւ դուք տեղյակ եք, որ Հայաստանում այդ հանդիպումից առաջ որոշակի քննարկումներ են ծավալվել, թե արդյոք Հայաստանի Հանրապետությունը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ուղղությամբ ճանապարհին գնում է այն հնարավոր ամենաօպտիմալ տարբերակով, որը առկա է դաշտում։ Եվ խոսք էր գնում այն մասին, թե բովանդակային առումով իսկապես ինչքանով է կառավարության կողմից վարվող քաղաքականությունը կամ ավելի ճիշտ բանակցություններում ներգրավված պաշտոնյաների վարած քաղաքականությունը համապատասխանում Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի շահերին։ Եվ կարծում եմ, որ Սոչի հանդիպման կարևորագույն նրբություններից մեկը այս հարցի պատասխաններ, որը կարծում եմ այդ հարցի պատասխան այնպես չէր, որ Սոչիից առաջ չկար։ Պարզապես այս հարցի շուրջ քննարկումները դարձան մաքսիմալ հրապարակային, եւ մենք հիմա հրապարակային կարող ենք տեսնել, համատել, թե ինչքանով է մեր քաղաքականությունը համապատասխանում այն տեսլականին եւ շրջանակին, որ այսօրվա իրողությունների պայմաններում ընդ որում բարձրաձայնվում եւ առաջարկվում է նաեւ ընդդիմության կողմից։ Սա շատ կարեւոր հանգամանք է։ Եվ քանի որ քննարկվել է, գիտեք, տեղյակ եք, որ այսպիսի քննարկում կա, որ կա ռուսական առաջարկ կամ ռուսական հայեցակարգ եւ կա ոչ ռուսական հայեցակարգ, եւ փորձ է արվում տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետության կառավարության քայլերը հակասության մեջ են մտնում պայմանական ասած ռուսական հայեցակարգի հետ։ Դա իհարկե այդպես չէ, եւ ես հիմա կարող եմ բացատրել, թե ներկայացնել, թե ինչու այդպես չէ, որովհետեւ հնչել են հրապարակային հայտարարություններ, ես ինքս չէի կարող դա հրապարակայնացնել նախկինում, քանի որ ինչ որ առումով կլիներ էթիկայի խախտում, բայց քանի որ հայեցակարգերի հեղինակները իրենք որոշակիորեն բացահայտել են, թե ինչում է նրբությունը, ես կարող եմ արդեն այդ դիտանկյունից անդրադառնալ հարցին։ Դուք տեղյակ եք, որ Ռուսաստանի մեր գործընկերները հայտարարել են, որ իրենց կարծիքով ճիշտ մոտեցումը կլինի այն, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը հետաձգվի անորոշ ժամանակով։ Ինչով է սա հիմնավորվում։ Հիմնավորվում է նրանով, որ այս պահին օբյեկտիվորեն չկա հնարավորություն գտնել մի կարգավիճակ, որը փոխընդունելի կլինի։ Ընդ որում
պետք է խոստովանել, որ դա նոր վիճակ չէ, բայց ամեն դեպքում։ Հիմա ինչքանով է Հայաստանի, այսինքն իմաստն է նա, որ կարգավիճակի հարցը հետաձգվի։ Ինչքանով է Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունը համապատասխանում այս տեսլականի հետ։ Ես պիտի ասեմ, որ լիարժեք եւ 100%-ով համապատասխանում եւ հենց սա է պատճառը, որ Հայաստանի կառավարությունը, ընդ որում մենք շատ քննադատվել ենք դրա համար, պարզապես չենք կարողացել բացահայտել, թե ինչու ենք մենք այդպես վարվում։ Մինչև այժմ եւ շարունակում է բարձրացնել, ի սկզբանե արձանագրելով, որ կա 3 կոմպոնենտ հարցի՝ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգություն, իրավունքներ եւ կարգավիճակ։ Դուք նկատել եք, որ հետագայում հնդացած մենք կարգավիճակ բառը որպես այսօրվա ամենօրյա լուծման խնդիր փորձել ենք մի կողմ դնել։ Ինչու՞։ Հենց այս տեսլականի բերումով, որովհետեւ մենք համաձայն ենք եղել, համաձայնվել ենք ռուսաստանցի մեր գործընկերների հետ, որ այդ թեման հիմա չարժե գնալ եւ փորձել լուծել, որովհետեւ դա կբերի անխուսափելի ճգնաժամի։ Եվ այստեղա որ ուրախ եմ, որ ես կարող եմ հիմա սա ասել, ընդ որում այս մոտեցման համար մեզ քննադատում էին այն ժամանակ մարդիկ, որոնք հել այսօր քննադատում են այս մոտեցումը չունենալու համար։ Եվ ես կարծում եմ, ես հույս ունեմ, ես կարողացա, որովհետև նուրբա կարողացա ներկայացնել, թե ինչի մասին է խնդիրը։ Եվ ավելին ասեմ, ինչպես ես հրապարակային խոստացել էի, Եռակողմ բանակցությունների ընթացքում ես նաև առաջարկել եմ, հայկական կողմը, արտգործնախարարն է աշխատել այդ ամիջական տեքստի վրա եւ թիմ է աշխատել, մենք հետևական մաքսիմալ ինչքան հնարավոր է միջև են կետը պնդել ենք, որ հենց Սոչի Եռակողմ հայտարարության ժամանակ հղում կատարվի, արդեն հայտնի, վերնագիրն է հայտնի, բովանդակությունն էլ մասնակի ռուսական առաջարկներին, բայց ըստ էության նաև ինչ-որ առումով նաև ռուսաստանցի մեր գործընկերների հորդորով փորձել ենք ավելի ճկուն լինել իրավիճակը փակուղային չդարձնելու համար։ Հաջորդ խնդիրը, որի մասին հրապարակային ասել էի եւ հետահայաց եմ ուզում ասել, որ մենք նաեւ առաջարկեցինք, որ հենց Սոչիում տեղում որոշում կայացվի Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանցի խաղապահների մանդատը երկարացնել տարբերակներ անորոշ ժամանակով, 20 տարով, 15 տարով, 5 տարով եւ այլն։ Պետք է ասեմ, որ ինչպես արդեն ակնհայտ է բոլորիդ համար այդ առաջարկը չընդունվեց, բայց նաեւ պիտի արձանագրեմ, որ իմ ընկալմամբ հարցը դարձավ օրակարգային, որին մենք կանդրադար, հարցը այսպես թե այնպես օրակարգային է, չնայած ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա, որ նոյեմբերի 9-ին Եռակողմ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղում խաղապահների ներկայության ժամկետը երկարացվում է ինքնաբերաբար։ Այսինքն դա կարող է չերկարացվել միայն եթե կողմերից որևէ մեկը առարկություն ներկայացնի ժամկետը լրանոց 6 ամիս առաջ։ Բայց ինչու՞մն է հետևաբար նորությունը։ Նորությունը հետևյալն է, որ խաղապահների մանդատը երկարացնել, ֆիքսել, որ նույնիսկ այդ առարկությունը, առարկության ինստիտուտը պետք չի, կամ այդ առարկության ինստիտուտը այս պահից հնարավոր հաղթահարել եւ երկարաժամկետ առումով ունենալ խաղապահների ներկայություն։ Այդ առաջարկը, մեր առաջարկը այս փուլում չընդունվեց, բայց իմ տպավորությամբ դա մի հարց է, որը ինչ որ առումով դառնում է օրակարգային, եւ ես լիարժեք համաձայն եմ եւ կարծում եմ ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղում կամ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության երաշխավորման կարեւորագույն գործոնը խաղապահների ներկայությունն է այնտեղ, քանի դեռ չեն ստեղծվել հուսալի մեխանիզմներ եւ երաշխիքներ
անվտանգության եւ իրավունքների ապահովման։ Ամեն դեպքում, բայց ես ուզում եմ հետեւյալը ասել, որը շատ կարեւոր արձանագրում եմ, որովհետեւ կարող է էլ եմ ասում, քանի որ հարցը շատ շերտեր ունի եւ կարող է տպավորություն ստեղծվել, այլ տպավորություն ստեղծվել, ես ուզում եմ ասել, որ մեր քաղաքականությունը Սոչիից առաջ եւ Սոչիից հետո ոչ մի նույնիսկ նվազագույն փոփոխություն չի կրել, որովհետեւ մեր քաղաքականությունը եղել է դա։ Եղել է դա, եւ շատ ուրախ եմ արձանագրել նաեւ, որ Սոչիում ըստ էության վերահաստատվեց Պրագայում ձեռք բերված պայմանավորվածությունները, այսինքն ես իմ կողմից վերահաստատեցի, բայց մյուս կողմից այդ պայմանավորվածությունների որևէ հերքում կամ բացառում չեղավ, առնվազն փաստաթղթի մեջ արձանագրված, եւ մենք շարունակելու ենք մեր ակտիվ գործունեությունը խաղության օրակարգի իրականացման եւ իրագործման շուրջ։